Երկուսուկ է ժամ գործադիրը միայն հարկային փաթեթը քննարկեց։ Փոփոխությունների մասին ֆինանսների նախարարի երկար մանրամասն զեկույցից վարչապետն առանձնացրեց միկրոբիզնեսին հարկերից ազատելու կետը։ Մինչև 24 միլիոն դրամ շրջանառություն ունեցող անհատ ձեռներեցները եւ ընկերությունները կազատվեն հարկերից։ Սպառողը թող ՀԴՄ պահանջի, որ խոշոր ընկերությունները նորից մանրերի ցուցակ չխցկվեն, ասաց վարչապետը։ Թված քննարկումն ավարտեցին, բայց ոչ։ Նախագիծն այս տեսքով հարվածելու է գինու կոնյակի արտադրությանը, ահազանգեց գյուղ ոլորտի պատասխանատուն, բացատրեց ակցիզային հարկը չափից շատ է բարձրացվում։ Նույն չեխերն այերի կոնյակը շատ ավելի էժան կարելի է ձեռ բերել, քան Հայաստանի Հանրապետությունում։ Մեր գերատեսչության համար անընդունելի կարգավորումներ են, եւ այս տեսքով չպետքա գնա ազգային ժողով այս օրինագիծը։ Առողջապահության նախարարն էլ պարզվեց դժգոհ է էլեկտրոնային սիգարետի ակցիզը քիչ բարձրացնելու եւ շաքար պարունակող ոչ բոլոր հյութերը հարկելու մոտեցումից։ 8 ամիս է փաթեթը քննարկվում է, ինչու եք նոր միայն խոսում։ Չի կարելի մի ոլորտի նպատակի համար վտանգի տակ դնել ամբողջ տնտեսությունը։ Ընդհուպ մթերումներն ու արտահանումը, զայրացավ վարչապետը։ Ձեր ասած ձևակերպումների տակ ընկնում է օրինակ նաեւ հայկական արտադրության կամպոտները։ Ա, բայց շատ լավ թող լինի, պարոն Թորոսյան, բայց մենք չենք կարող։ Եկեք ծխախոտի արտադրություն օգտագործումը Հայաստանի Հանրապետությունում արգելենք, տեսնենք վաղը ինչ կլինի Հայաստանի Հանրապետությունում։ Եկեք անենք, ինչի՞, այդ ինչ լոբինգ է կանում։ Կրքերը թեժացան, հետո մարեցին փաթեթը, հաստատվեց ազգային ժողով կգնա դրա որոշ դրույթներ լրացուցիչ քննարկելու պայմանով։ Հարկայինի համեմատ մեղմ անցավ կառավարության նոր կառուցվածքի քննարկումը։ Ինչպես հայտնի է, առաջին փոխվարչապետի պաշտոնը դուրս է գալիս։ Նախատեսվում է կրճատել նաև նախարությունների թիվը, սահմանելով 12 նախարություն։ Նախարությունների միավորումները հրապարակվածից չեն շեղվում, գյուղը մտնում է էկոնոմիկայի մեջ, տրանսպորտը, պետգույքի, ջրային ոլորտի հետ միանում է տարածքայինին, Սփյուռքը դառնում է վարչապետին կից հանձնակատարի գրասենյակ։ Օպտիմալացումը վերջ կդնի պարգևատրումների սկանդալներին, կլինի որակյալ մասնագետին բարձր աշխատավարձ սկզբունքը, ոչ թե համատարած կադրային ջարդ, ասաց վարչապետը։ Այո, կրճատումներ լինելու են, բայց լինելու են այդ կրճատումները ոչ թե այսպես բանի էվոլյուցիոն տրամաբանությամբ են լինելու։ Օրակարգային մյուս նախագծերի շարքում գործադիրը բարելավեց երիտասարդ ընտանիքների հիպոթեկային պայմանները։ Բնակարանի արժեքն է բարձրացել մինչև 30 միլիոն դրամ, առավելագույն տոկոսը կազմում է 7.5%։ Էժան վարկերի 3 ծրագիր էր գյուղ ոլորտի համար հաստատեցին։ Բյուջեն կսուբսիդավորի ջերմոց, չրանոց հիմնելու, նաև կաթիլային ոռոգման ու անձրևացման անցնելու ծրագրերը։ 4% է իջեցվում ագրոլիզինգը։ Սահմանամերձ բնակավայրերում առհասարակ կաթի մթերման ցիստերն թե այլ տեխնիկա բանկին պատվիրողից 0% չի գանձվի։ Ստեղ արդեն 0%-ով ենք մենք ագրովերամշակման սարքորներ լիզինգը տրամադրելու, այսինքն ամբողջ տոկոսային բեռը ֆինանսավորվելու է Հայաստանի Հանրապետության պետբյուջեի հաշվին։ ՓՄՁ-ների աշխուժացման ծրագիր Եվրամիությունն էլ է ունենալու ճանապարհների ու դպրոցների նորոգման, ջրային պաշարների կառավարման եւ խոշոր այլ նախագծերի հետ միասին։ Բրյուսելյան այցի արդյունքների մասին կաբինետին տեղեկացրեց Փաշինյանը շեշտելով. Շատ կարեւոր է արձանագրել, որ այս համագործակցության մեջ Եվրամիության կողմից եւ մեր կողմից չկա, այսպես ասած, աշխարհքաղաքական որևէ օրակարգ։ Օրվա քննարկումները բացահայտեցին նաեւ, որ Մեղրու ազատ տնտեսական գոտու հարակից հողերը կոպեկներով գնած պաշտոնյաների նկատմամբ հարուցվել է քրեական գործ։ Միանշանակ է, որ տվյալ հողատարածքը ենթակա է վերադարձման պետության հաշվեկշռին։ Գործադրի 4.5 ժամանոց լարված նիստիլից քաթափումը մարտի 8-ին ընթառաջ ընչած շնորհավորանք հորդորի արգթով էր։ Տղամարդկանցից եւ իմ գործընկերներից մյուս ակնկալում եմ աջակցություն կանանց համար ազատ ապահով միջավայր ստեղծելու գործում։ Ուզում եմ հիշեցնել, որ տղամարդիկ նույնպես ունեն այլ պարտականություններ, բացի պետական ծառայությունից։ Հերմինե Բաղդասարյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։